տարածքի ընտրական տեղամասերում հակցվել և ինտերնետային www.elections.am կայքում տեղադրվել են փետրվարի 19-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների նախնական ցուցակները։ Հնարավորինս ճշգրիտ ընտրացուցակներ ունենալու, անճշտություններից և բարձողումներից խուսափելու նպատակով դիմում ենք ընտրողներին, ուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, խնդրում ենք ծանոթանալ ընտրացուցակներին և հայտնաբերված ցանկացած անճշտության դեպքում դիմել ոստիկանության տվյալ տարածքի անձնագրային ծառայություն կամ համայնքի ղեկավարին, եթե ընտրացուցակում տեղ են գտել մահացած անձի տվյալներ, եթե փոխել եք ձեր բնակության վայրը, բայց դեռ չեք հաշվառվել, եթե ձեր բնակարանում տանը հաշվառված են այլ անձինք, իսկ գյուղական համայնքներում, եթե կան հաշվառված անձինք, բայց այնտեղ չեն բնակվում, եթե անձը մեկնել է ժամկետային զինվորական ծառայության, սակայն տեղ է գտել ընտրացուցակում, եթե ձեր անձնագիրը դեռևս ԽՍՀՄ նմուշի է, եթե կան այլ անճշտություններ։ Այս և այլ գործառույթներն առավել ամբողջական իրականացնելու համար հունվարի 19-ից Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում բացվել է հեշգիծ, որը գործելու է մինչև փետրվարի 18-ը ներառյալ ժամը 9:00-ից մինչև 20:00-ն, բացի կիրակի օրերից։ Կարող եք զանգահարել 8220 8221 հեռախոսահամարներով, իսկ մարզերի գյուղական համայնքների բնակիչները նմանատիպ հարցերով կարող են դիմել նաև իրենց համայնքի ղեկավարին։ Ընտրացուցակներում տեղ գտած անճշտությունների վերացման ընթացքի և այդ ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումների մասին շաբաթը մեկ անգամ ձեզ կտեղեկացվի զանգվածային լրատվության միջոցներով։ Յուրաքանչյուրի սպարտքն է փետրվարի 19-ին մասնակցել Հանրապետության նախագահի ընտրություններին։ Մինչև քվեարկության օրը այցելել է ընտրական տեղամաս և համոզվել, որ ընդգրկված եմ ընտրողների ցուցակում։ Ընտրական տեղամասում մոտենում եմ ընտրողների գրանցման համար պատասխանատու հանձնաժողովի անդամին։ Եթե իմ անունը չկա ընտրողների ցուցակում, ապա հանձնաժողովի կողմից տրված տեղեկակի իմ վրա ոստիկանության տարածքային բաժինը տալիս է տեղեկան ընտրողների լրացուցիչ ցուցակում ընդգրկվելու համար, կամ ընտրելու իմ իրավունքը վերականգնում եմ դատական կարգով։ Գրանցվելիս ներկայացնում եմ անձնագիրը և ստորագրում ընտրողների ցուցակում լրացված իմ տվյալների դիմաց։ Հանձնաժողովի անդամը ստորագրում է իմ ստորագրության դիմաց։ Շնորհակալություն։ Եթե չեմ կարող ինքնուրույն ստորագրել ընտրողների ցուցակում, ապա իրավունք ունեմ դիմել այլ քաղաքացու օգնության, բացառությամբ ընտրական հանձնաժողովի անդամների և վստահված անձանց։ Մոտենում եմ հանձնաժողովի քվեաթերթիկների և քվեարկության ծրարների տրամադրման համար պատասխանատու անդամին։ Հանձնաժողովի անդամը անջատում է քվեաթերթիկը ելունդից և ներքևի հատվածը քվեարկության ծրարի հետ միասին անձնում ինձ։ Շնորհակալություն։ Անցնում եմ քվեարկելու։ Քվեաթերթիկը քվեարկության խցիկում լրացնում եմ գաղտնի։ Հանձնաժողովը ապահովում է քվեարկության գաղտնիությունը, և թե ինչպես քվեարկեցի, գիտեմ միայն ես։ Եթե չեմ կարող ինքնուրույն լրացնել քվեաթերթիկը, ապա իրավունք ունեմ հանձնաժողովի նախագահին տեղեկացնելուց հետո քվեարկության խցիկ հրավիրելու այլ անձի, ով չպետք է լինի վստահված անձ։ Եթե կարծում եմ, որ քվեաթերթիկը սխալ եմ լրացրել, ապա հանձնաժողովի նախագահի դիտությամբ կարող եմ նոր քվեաթերթիկ ստանալ։ Քվեաթերթիկում քվեարկության մասին նշում կատարելուց հետո քվեարկության խցիկում ծալում եմ քվեաթերթիկը, տեղավորում ծրարի մեջ, այ այսպես, և մոտենում քվեաթուֆին։ Հանձնաժողովի անդամը իմ անձը հաստատող փաստաթղթի վերջիներում քվեարկությանը մասնակցելու վերաբերյալ դրոշմակնիկ է դնում։ Ապա կնքում է քվեարկության ծրարը, բացում քվեաթուֆի չեղքը, և ես քվեարկության ծրարը գցում եմ քվեաթուֆի մեջ և հեռանում ընտրական տեղամասից։ Դուք եք ներքվեին տեղը։